Սուրեն Սեթրակովիչը խնդրեց, որ ձեր գույքի օտարման հարցով ես զբաղվեմ։ Ինչ ես կարծում, ով այս ամեն ինչի հեղինակը, հա՞։ Ես պետք է ինչ-որ նոր տարբերակ մշակել։ Ես ամեն ինչ կանեմ, որ հարթ անցնի։ Մարկի պես պատրաստվածություն անցած տղուց դժվար էլ ինֆորմացիա կարանանք ստանանք։ Ահագին դաժան ճանապարհ անցած տղա է։ Ես տեղից առանց քեզ ու Լենայի դաժե զաբորներից դուրս չեմ գա։ Փաստորեն պրոֆեսիոնալներ են։ Չէ, սպասիստը մի բան չի։ Վերջին գործարքը այսօր Armenia Premium-ի եթերում։